Բարև ձեզ դիտակետն ուղիղ եթերում է։ Կզրուցենք ազատամարտիկ դիտակետում միշտ սպասված Դավիթ Մկրտչյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Մկրտչյան։ Բարև ձեզ տեսնել այս տաղավարում։ Ես էլ եմ շատ ուրախ ձեզ հյուրընկալվելու։ Քանի որ շատ խառը իրավիճակ է տիրում երկրում, ձերբակալություններ, կալանավորումներ եւ շատ մարդկանց մի քանի տասնյակի է թիվը հասնում, օրերս իշխանությունը ավելի շուտ իշխանական լրատվամիջոցներից մեկը հրապարակեց իբրև թե հեղաշրջման պլան, այն վերագրելով Բագրատ arczepiskopos Գալստանյանի, դրանից հետո արդեն սկսեցին ինչ-որ ձայնագրություններ, ձերբակալություններ, կալանավորումներ։ Եվ ըստ էության շատ մարդիկ, ես քանի որ բոլորին չեմ հիշում, հիմա մի քանի հոգու անուն ներկայացնեմ, ներողություն եմ խնդրում այն մարդկանց ում անուններ չեմ կարդում, որովհետև լսեցի մի քանի Բագրատ Սրբազանը, Դավիթ Գալստյանը, Հրայր Սարգսակ, Տիգրան Գալստյան, Իգոր Սարգսյան, Աղվան Աշակյան, Արա Ռոստոմյան, Զոհվածի հայրը, այո, ազատություն Լիդիա Մանթաշյան, Միհրան Մաղսուդյան, Արմեն Ալեքսանյան եւ այլն, շատ է։ Ինչ է կատարվում առհասարակ Հայաստանի Հանրապետությունում, արդյոք հավատում եք, որ սրբազան ահաբեկչություններ կազմակերպում, որովհետև սրբազան ահաբեկչություն շատ նախ Լուսինե ջան, երկրի ազատագրության համար, եթե նույնիսկ տենց հեղաշրջման փորձել անեն, դա ահաբեկչություն չի, ես զինված հեղաշրջման մասին շատ եմ խոսացել, Լուսինե ջան, նախ մի հատ ազատություն մաղթենք այդ բոլորին, սա ռեպրեսիաներ է, սա չեմ կարող 100% տենց բան չի եղել, չեմ կարող բացառեմ, կարող է իրոք ուզել են անեն, բայց կարող է սրանք սարքում են, որը շատ հավանական է։ Եկեք հիշենք Տուշոնկա շոուն մի հատ, էլի։ Ու գիտեք ինչն է հետաքրքիր, Տուշոնկա շոուն, երբ որ գեներալի գլխին սարքեցին այս սրիկաները, 10 միլիոն հայությունը հավատաց դրան։ Իսկ այսօր ոչ ոք չի հավատում։ Մենակ իրանց թիմն է ասում տենց բան եղել է, իրանք էլ բայց չեն հավատում դրան։ Մեր ազգի բացարձակ մեծամասնությունը չի հավատում, հասկանում է, որ սարքել են այս ամեն ինչը, ու ասում են, եթե նույնիսկ արել են, մարդիկ ասում են լավ են արել, երանի թե ստացվել։ Պատկերացնեք ուր են հասցրել սանկպետությունը, ուր են հասցրել երկիրը, որ ժողովուրդը զինված ապստամբություն ասում է, եթե արել են, լավ են արել։ Չեն ասում են խեն արել, վայ մեր պետությունը, վայ այսին ասեն լավ են արել։ Այ այդ են ուզում մարդիկ։ Լուսինե ջան, զինված հեղաշրջման մասին ես շատ եմ խոսացել, ձեր մոտից եմ շատ խոսացել, շատ տեղերում եմ խոսացել, որովհետև ամեն երկրորդ, երրորդ մարդն եթե հանդիպում իր, մի հատ քրվում էր սրանք, ինձ ասում էր Դավո ջան, մեկը չկա սրանց խփի։ Արա սաղել ուրեմն իրար հետ են, բախի չեն խփում։ Ու ես դա համար ես եթերներով էի խոսում, ասում էի հիմա էլ նույնը ասեմ, զինված հեղաշրջման մասին։ Լուսինե ջան, ես կուլտուրական դոձիկ մարդ չեմ։ Դոձիկ քաղաքական գործիչ եմ, ասում միայն սահմանադրական ճանապարհով։ Ես ասում եմ ցանկացած ճանապարհ, որը որ օգուտ կբերի պետությանս։ Հիմա եթե պետությունը բռնազավթված է, Լուսինե ջան, ես զինված ապստամբություններ եմ, հեղաշրջումներ եմ արդարացնում, բայց եթե դա բերի նպատակին օգուտ բերի պետությանը։ Այսօր մենք ցավոք սրտի մեծ իրավիճակում ենք հայտնվել, որ զինված ապստամբություն եթե անեն ու ստացվի, ասենք հաջողի իշխանությունը վերցնեն, դա արդեն դա միանգամից կլինի պետականության կորուստը, որովհետև Թուրքիան միանգամից զորքը կմցնի Հայաստան, կասի տարածաշրջան եկել են տերորիստներ, ու չի բացառում, որ թուրքները ստե կազմակերպի տենց մի բան։ Թուրքը սարքի Նիկոլին խփեն, որ դա պատերված կլինի, ինքը զորքը կողի Հայաստան, աշխարհն չի կարա թե խոսա, չի կարա ասես ինչ է սա, կասա ֆակտ իրանց վարչապետին մտել են քյուլել են։ Բայց չմտնեն տերորիստներ են եկել տարածաշրջան, ոնց զորքը կողեց Սիրիա, ոնց զորքը կողեց Կիպրոս, կասի մտնում են խաղաղ բնակչությանը պաշտպանելու, տարածաշրջանը պաշտպանելու տերորիստներից։ Այսինքն հիմա եթե Նիկոլին մեկը խփի հանգարտ ու ստացվի գա իշխանության, դա կանաչ լույս առնելու թուրքերի համար, որ թուրքերը մտնեն, այսինքն մենք կարագացնենք հայկական պետականության վերջնական կորուստը կարագացնենք, այն ինչը որ հիմա Նիկոլը անում է դանդաղ, մենք փորձում ենք դեմը առնենք։ Այդ դա միանգամից իրականանա, եթե մտնեն Նիկոլին խփեն, վլաստը վերցնեն։ Նիկոլին կարող խփեն իշխանություն վերցնեն, եթե դա ուզի ռուսը։ Ասկե եթե դա բանը լինի, որ ռուսասի տեր եմ, խփեք, ես էլ կպահեմ ձեր սահմանները, թուրքը չի մտնի։ Բայց եթե ռուսից է դաբրոն չկա, իսկ եթե ռուսը դա ուզի անի, նա դաբրո տալու էլ կարիք չա, նա վարկանական ինտեգրացիա կճտտացնի կլինի։ Հավեկոր բազան ստեղած, տեսա իրա ցանցը ստեղ կա, էսի նա տնոկիկ սխմինդից կգա բոմբը կմտնի Նիկոլի համապատասխան տեղը։ Ուզում եմ ասեմ, ռուսը որ ուզի վարկանական է, ռուսը չի խառնում մեր ներքին կյանքին։ Իսկ առանց դրսի տես դաբրոյի, ստեղ որ մեր ներքին հայրենասեր տղեկը ելեն մի հատ տես բան անեն, նորից եմ ասում, դա կարագացնի պետականության կորուստը։ Ես ոչ թե դոդիկ եմ, նա ես առհասարակ Արյանը դեմ եմ, Լուսինե ջան։ Ցանկացած հարց իմ կյանքում էլ, փողոցում էլ, ես միշտ փորձել եմ հարցերը լուծեմ
բանակցներով, ես կռվարել եմ շատ, իմ ամեն երկրորդ բառը Լուսնե ջան, ես խփել եմ, ես կռվի սարքող եմ, բայց այդ ինչի՞ մա, որտեղ ինձ ներվայնացնում են, ներվայնանում եմ խփում եմ, եթե դիմաց լսելի նորմալ մարդ կամ ինձ ցանկացած հարց, որ ես իմ կյանքի մեջ գնացել եմ փողոցում, չէ, ես միշտ գնացել եմ, որ բանակցելով, ճիշտ սխալանելով ասենց հարգելով բոլորին հարցը խաղաղ ճանապարհով լուծի տեսակովս էդ եմ նույնն էլ ըստեղ եմ էդ եմ ցանկանում ցանկացած հարց ես կուզեմ որ ցանկացած հարց լուծվի խաղաղ ճանապարհով այդ լավ է որ հաշտություն լինի բայց եթե ետիս շահը պետությանը շահը պահանջի որ մարդկային կյանք է փրկելու համար դու ստիպված պետք է արու թափես ես այդ արանը դեմ չեմ լինի կյանքում հասկանում եք ինչն եմ ուզում ասեմ Զինված հեղաշրջումը, եթե կբերի Հայաստանի ազատագրման, եթե այլ ճանապարհ չկա, միայն զինված ճանապարհ դու կարաս Հայաստանի ազատագրման բերես, ես դա կողջունեմ։ Բայց կոնկրետ այսօրվա պայմաններում զինված ապստամբություն, եթե ելնի ու հաջողի, դա կբերի Հայաստանի կորստի, պետականության վերջնական կորստի, որովհետև թուրքը դա կարողացի թուրքերի ընդհանրապես կես ժամ կպահանջվի թուրքական ու ադրբեջանական զորքի, որ Նախիջևանով մտնեն Երևան։ Տեսեք ոնց են ուրախանում, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Այսինքն իհարկե, այսինքն Լուսնե ջան, մեր այսօր ԿԿԲ-ն էլ պետք է զգուշ են ուշադրել, որ այս թուրքը չսարքի։ Թուրքը կարա սարքի Նիկոլի խփեն, ստեղ Նիկոլի խփեն, որ ինքը ասի ֆակտ տերորիստներ են, զորքը կողի Հայաստան։ Հասկանում եք, այս բանը, ես ոչ թե դոդիկավարի մեր մյուս քաղաքական գործիչներին ասում եմ, ոչ միայն սահմանադրական ճանապարհ, եթե տեղը կա զենքը ես կվերցեմ, ես կխփեմ, խփելու փորձ կանեմ, կոչել կանեմ, հասկանում եք, ես դոդիկ չեմ, ոչ էլ բան եմ, բայց եթե հայրենիքի, բայց եթե պատերազմ զենք չենք վերցում, խի մարդ ես ուզում սպանես, բայց ստիպված ես վերցում զենքը տեխնիկ չէ, ես թեկուզ թուրք պատերազմող երկիր ենք ի վերջո, պաշտպանության թեկուզ թուրք մարդու ես կյանքում չեմ ուզի սպանել, լուսնե ջան, բայց որ պատերազմը ստիպված այդ մեզ կռվում ես։ Էլի չնայած ես անձամբ պրիձելները սաղ պահել եմ մարդկային պատերազմախ։ Նույնն այստեղ, եթե պետությունը բռնազավթված է, պետք է պիտի զենք էլ վերցես ձեռդ, պետությունը ազատագրես։ Դա նորմալ է, բայց կոնկրետ հիմա Հայաստանում զինված հեղաշրջում եթե արվի ու հաջողի, դա կլինի Հայաստանի պետականության կորստի։ Եթե դրսից դաբրո ունենանք ուրիշ բան, ռուսը ասի հարց չկա, դեր եմ, էդի ուրիշ բան։ Բայց եթե ռուսը չի խառնում, ռուսից դաբրո չկա, ստեղ հենց փորձի գալես թուրքը մտնելու է։ Ռուսն էլ կասի թո մտնի նա թուրքը սած կզծնի, նոր ես կգամ փրկելու սած, որ սրանք հասկանան ես ով եմ։ Հասկանում եք ռուսի շահն էլ ստեղ որն է։ Լուսնե ջան, եթե մենք մեզ ճիշտ պայենք ռուսամետելենք, ռուսը սա հարցերը մեր համար կլուծի։ Բայց Ռուսաստանից նեղանում են, ասում են խիչի ռուսը մեզ պաշտպանում է, ռուսը որտեղ ազգի մի 10%-ն է հարգում, 90%-ը քրվում է։ Դե մի նայր ասա, մի հատ կոտորվեք խելքի եկեք։ Ես սա կասեմ, հիմա կոնկրետ սրբազան ենք դրով։ Նախ ազատություն իրանց բոլորին։ Ես չեմ կարող ասեմ սարքել են այս ամեն ինչը, թե իրոք իրանց տենց մտադրություն ունեցել։ Եթե տենց մտադրություն ունեցել են, իմ աշկին էլ ավել են իրանք բարձրանում, որպես թասիբով մարդիկ։ Բայց նորից եմ ասում, եթե հանգարց էդի հաջողեր, եթե դրսից դաբրո չկա, իսկ եթե դրսից դաբրոն էր, այս վիճակը չէր լինի։ Հասկանում եք, այսինքն եթե հաջողեր դա կլիներ պետականության կորուստ, զուտ դրա համար եմ ես ասում, որ չարժի դա անելը։ Դե մեկ էլ իհարկե ես ասենք մարդկային արուն չեմ սիրում, էլ պատերազմներ չեմ սիրում, Լուսնե ջան, եթե կարաս հարցը խաղաղ ձևի լուծես, իհարկե նախընտրելա դա, բայց եթե այլընտրանք չկա միակ ճանապարհը զենքով լուծելա, ես դրան կողմ եմ։ Բայց նորից եմ ասում, եթե դա բերի հաջողության։ Լուսնե ջան, 90 թվականից սկսած ես դաշնակներն ինչքան եմ չէ սիրում, շատ եմ, բայց դրո կազմակերպություն, որ իրանք ստեղծեցին, ես դա դատապարտել եմ։ Ես կանգնած եմ եղել իմ պետությանս կողքը։ Սասնա ծռերը կրված տղեկ էին սաղել մեծ մասը, չէին ասում են, բայց Սասնա ծռերը դրանք ահաբեկիչ սրիկայություն արեցին իրանք։ Այդ ժամանակ էլ եմ կանգնել, ուզում ասեմ, այդպես դեպքում ճնշես, եթե պետությանը դեմ դուս եկավ, ճնշես ցանկացած նման նույնիսկ միտինգը, եթե ասում ես, որ պետության հիմքերը կարող խախտի, ճնշես ամենաթեկուզ են բան ճանապարհով։ Բայց հիմա այլ իրավիճակ է, հիմա պետությունը տա բռնազավթված թշնամիների կողմից, հիմա պետության ազատագրման հարց է, հասկանում եք, այսինքն սենց որ ես կողջունեմ, եթե դա բերի հաջողության, ես կողջունեմ այդ թեկուզ զինված ճանապարհով իշխանապողությունը, բայց նորից եմ ասում, այս պարագայում
Միակ ճանապարհը ժողովրդավարական ճանապարհով իշխանափոխություն անելն է, որպեսզի պետությունը չկործանես։ Որովհետև եթե ժողովրդավարական ճանապարհով ան թուրքը չի կարող զորք կողի։ Աշխարհը կասես ինչ ես անում, արա։ Իսկ աշխարհը հələ տեղում է, կոնտրոլից դուրս չի եկել, աշխարհը տեղում է։ Կասի կնոպկենք սխմեն, կնոպկենք ու ոչնչացնեմ հերվից քեզ, արա։ Էս ինչ ես անում, անկախ պետությունը խես մտել իր տարածքը, դու ով ես։ Իսկ եթե ստեղ մենք տերորիստական ակտ անենք, մտնենք խփենք, վարչապետին իշխանություն վերցնենք, աշխարհը մեզ չի պաշտպանի։ Թուրքները կասի ախպեր ֆակտ տերորիստ չեն, հենա փաստա, տերորիստ չեն։ Մտնում եմ կարգուկանոն հաստատեմ։ Հասկանում եք, այ դրա համար հիմա չարժի տենց բան անելը, ու այսօր մեկ կատեբեն էլ իրոք ուշադիր լինի, որը տենց բան հենց թուրքը չսարքի։ Թուրքը կարա սարքի տենց բան, որ ինքը մտնի Երևան։ Հասկանում եք։ Ես միշտ եմ սա ասել, էլի Լուսինե ջան։ Նորից եմ ասում, ի տարբերություն մյուս քաղաքական գործիչների, ես դոդիկավարի կամ այդ քաղաքական գործիչները, այդ քաղաքական գործիչները ասում են սահմանադրական ճանապարհ, թե չէ որ ձեւները կողմը չեք խմելու Նիկոլի, չեք քերտելու, կարծելու կոկորդը։ Մեծ մասը այդ ասողները, այդ ձեւները նայում եք կրծենել, կխմենել։ Մթոն չեն ուզում, այս կուլտուրական իրանք բան օրինական ճանապարհով։ Հասկանում եք։ Ես ասում եմ ինչի համար եմ դեմ դրան։ Որտեղ նախ մարդկային առումներով ես Արյանը դեմ եմ, Արունեն վերջի վարիանտը պետք է լինի, որ միշտ ճանապարհ չկա, ես խաղաղ ձևերով եմ ուզում ոչ մի մարդկային զոհի կողմնակից չեմ, հասկանում եք, էդի մեկ, ու երկրորդն էլ այս իրավիճակում դա կբերի պետականության վերջնական կորստի, ու կարագասի պետականության կորստը, այն ինչը որ Նիկոլը սենց քայլատանում, հենց մենք եթե տես բան հանգացանենք, միանգամից պետականությունը կկորստենք հաշված ժամերի ընթացքում։ Հիմա տեսեք, այդ ձայնագրությունների եւ այլնի հետ կապված։ Իհարկե քննությունը կպարզի։ Բայց ես էլ ասեմ, որ վերջնական մի խոսքս, բայց նորից եմ ասում, եթե նույնիսկ այդ մտադրություններն է ունեցել Սրբազանը ու իր թիմը, կամ ինչ-որ մի քաղայ, գազազի գրանատը վեկալ է թողնա մի բանանի, ես այդ մարդուն հարգանքով կվերաբերեմ, որտեղ նա ոչ չի անում որ պետությունը կորստես, դա ուզում անի հանուն կը պետության, հանուն իր վրեժի, ասկի ես իրանց քասիբը կհարգեմ, բայց դա ճամփա չի ուզում եմ ասեմ, էդի կբերի պետականության կորստի, էլի։ Շատ լավ։ Այդ ցայնագրությունների հետ կապված մի անգամ եւս շեշտենք, որ քննությունը կպարզի դրանք իրական են թե ոչ, բայց փաստենք, որ հիմա տեխնոլոգիաները շատ են զարգացել եւ ամեն ինչ հնարավոր է Facebook-ում էլ առհասարակ համացանցում հայտնվել էր մի ցայնագրություն, որտեղ Նիկոլ Փաշինյանը ասում էր, որ Բագրատ Սրբազանին եւ բոլորին տարեք կալանավորեք, այսպես արեք, այնպես արեք, հետո նրա գրասենյակից արձագանք եղավ, որ ֆեյք է, սարքած է, հիմա նույնը կարող է դա լինել։ Ոչ մի բան 100%-ով չէ, կարող է այս ամեն ինչը սարքած լինել, կարող է իրականությանը համապատասխանել ինչևէ։ Բայց ինչ են հայտնաբերել Սրբազանի տնից, հա, ինչ որ այն երբ չգիտեմ ուղղակի ինչպես են ասում, մենք գունավոր որ ծուխ է բարձրանում, հա, մի քանի այդպեսի, հա, այդպեսի մի քանի բան են գտել, ինչ որ զենքի թույլտվություն կա, այդ թուղթը կա, այդ զենքերը դրել են, թույլտվությունն էլ կողմից, հա, բայց ասում են տեսեք, ահաբեկչություն է կազմակերպվում, դուք էլ ինչպես նշեցիք, չնայած ես դրա մասին փոքրիկ շեշտադրում արեցի, որ պատերազմող երկիր ենք եւ կան մարդիկ, ովքեր զենքի թույլտվություն ունեն եւ հնարավոր է այդպես։ Ուստեկա ես ասում եմ բոլորը թող զենք ունենան, որովհետեւ թուրքը կարա մտնի ստե իր ուզած գործողությունը անի։ Բոլորը պետք է զենք ունենան, այդ վատ չի, այդ թող օրինական թողեն սաղել զենք ունենան։ Որտեւ ամեն վարկյա թուրքը կարա նախ մտնի, հետո թուրքական դիվերսանտ խմբերել կարան դեն, այն Էդո ջանը որ ասում եմ հայտնի, այդտեղ ինչ եմ ասում, այդ եմ ասում, որ թուրքերը կարան մտնեն իրանց ուզած դիվերսիան ստեղ անեն այդ ան։ Չեմ ասում որ ամեն վարկյա կարա թուրքը սահմանանցի մտնի, ընդհանրապես մի կես ժամ կհասնի Երևան։ Բա մարդիկ հենեն չանգյալով կռիվանեն այդ թուրքի դեր։ Հասկանում եք։ Այսինքն ճիշտ կանեն, որ թողեն մարդիկ զինվեն։ Չեմ ասում են հոգեկանան հավասարակշիռ բան մարդկանց, նորմալ մարդիկ թող ունենան օրինական զենք, ինչ է եղել։ Հիմա ձեր թույլտվությամբ ես մի կարճ նախադասություն կարդամ եւ ձեզ հարցնեմ, թե ըստ ձեզ սա ում մասին կարող էր լինել։ Ինչ որ մեկին է բնութագրվում, հա, վախկոտ է, կամ ազուր, կամ պատասխանատու, ունի մարիոնետային հակումներ, ծույլ է, հայհոյախոս կամ ասկո։ Դա կվերաբերվի Նիկոլ Փաշինյան, իսկական Իրան բնորոշող բան է։ Մնացածը չի գովում ընդեր, գովում։ Ասեմ, չէ, բայց գիտեք նա ինչ սա ում մասին է։ Լևոն Տեր-Պետրոսյանի մասին այսպիսի արտահայտություն է անում Նիկոլ Փաշինյանը։ Դա մեկն է, ինչ ասեմ։ Լուսինե ջան, ուրեմն ամեն օր կարան հազարավոր էշեր կարան զռան։
հազարավոր շներ կարան հաչան, թող ինձ իհարկե ներեն էշեդել նամանաման շները, որ շունը իրոք մարդու բարեկամն էլի, շուն շատ եմ սիրում, առաստակ ցանկացած կենթանել է սիրում եմ, բայց ուզում եմ ասեմ, էշերը կարան հազարավոր էշեր ամնոր զռան ու զռում են, հազարավոր շներ կարան ամնոր հաչան, որ հաչում են, դրանցից մեկն էլ Նիկոլն է, էլ եմ ասում, թող ինձ ներեն թե շները, թե էշերը, որտեղ ես կենթանասեր մարդ եմ։ Բայց փաստը մնում է փաստ, ինչքան էլ զռաս, ինչքան էլ հաչաս Նիկոլ, փաստը մնում է փաստ։ Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի հիմնադիր նախագահն է։ Լևոն Տեր-Պետրոսյանը հաղթած Հայաստանի, որ թուրքին ծնկի բերեց, այդ 30 տարվա Հայաստանի հիմնադիր նախագահն ու հաղթած Արցախյան պատերազմի գերագույն գլխավոր հրամանատարն է։ Լևոն Տեր-Պետրոսյանը Հայաստանի ու Արցախի հանրապետությունների հիմնադիրն է։ Հասկացա՞ր ով է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Իսկ դու կապիտ, ես ինչ ասեմ, հիմա փաստ եմ ասում։ Նորից եմ ասում, հազարատ էշ կարա զռա, հազարատ շունել կարա հաչա։ Ես ինչ ասեմ, հիմա փաստ եմ ասում։ Դու կապիտուլյանտ ես, դու հողատու ես, դու միակ մարդն ես Հայաստանի 3-րդ հանրապետության միակ ղեկավարն ես, որ Արցախը ճանաչեցիր Ադրբեջանի կազմում։ Ու ինչքան էլ ասես նախկինները բանակցում էին Արցախը Ադրբեջանի կազմում լինելուն, դու նույնիսկ այդ չբանակցեցիր։ Այսինքն Արցախը լրիվ հանձնիր, գերեզմանները հանձնիր, թողիր եկար, այսինքն նույնիսկ դու դեռ ինչ-որ մի կարգավիճակ էլ իրանց համար չստեղծեցիր։ Դաժե եթե տենց խոսանք։ Հասկանում ես, իսկ 30 տարվա ընթացքում այդ Հայաստանի անկախ Հայաստանի, որի հիմնադիր նախագահ եղել է Լևոն Տեր-Պետրոսյանը, Արցախը դե ֆակտո եղել է ոչ միայն անկախ, այլ թշնամու 7 շրջանը մտցրել էր Արցախի հանրապետության կազմի մեջ։ Այդ ղեկավարն է եղել, այդ մարդն է Լևոն Տեր-Պետրոսյանը։ Հասկացար, ես դա ինչ ասեցի, փաստ ասեցի։ Իսկ դու անգրագետ, համալսարանից վռնդած, իրան համալսարանից հեռացրել են, նորից ասեմ։ Իսկ Լևոն Տեր-Պետրոսյանը գիտնական մարդ է։ Նա աշխարհարչակ ուղեղ ունեցող գիգանտ մարդ է։ Հասկացար։ Նա այնքան հզոր մարդ է, որ մինչև հիմա շատ-շատերը որ իրա հասեին ավել պակաս խոսում են, դրանց չասեմ հաչացողներ։ Խոսում են նրա համար, որտեղ այն կարգյա ֆառացրել սաղի 90-ականին, որ այս մարդկանց թվացել է, թե նա չի ուզում, որ իրանք ազատագրեն։ Բայց ասենք մի քիչ խելացի մարդ է, մի քիչ չէ, լավ խելացի մարդ է, հասկանում է, որ Լևոն Տեր-Պետրոսյանը որ չուզեր, ոչ մի սանտիմետր էլ չէին կարա առաջ եթային։ Հասկացաք, բայց մի քունման ոչնչությունը չի ուզում։ Կարում ենք, պահենք մի բան։ Չենք կարում, չէ։ Բայց որ Լևոն Տեր-Պետրոսյանը հանգար չուզեր, կարային առաջ եթային։ Հասկացաք, ես սա կասեմ, լուսնե ջան, ես ինչ ասեցի փաստ, ինչ էշություն որ ասելա, կարակ ասեք սաղին փաստերով հակադարձեմ, այդ էշի զառոցին, փաստերով հակադարձեմ։ Իհարկե, չգիտեմ, ցավոք սրտի մեր հարցազրույցը կառուցվում է Նիկոլ Փաշինյանի խոսքերի շուրջ, որովհետև ամեն արտանալուց վախենում եմ իր էջը բացել, որովհետև այնպիսի բաներ է գրում, օրինակ նա պատրաստ է համայն աշխարհին ապացուցել, որ ինքը թլպատված չէ եւ անասուն է, դա ղեկավարի ասում է կտրիչ Ներսիսյանարի ապացուցել, հա, դրա մասին ղեկավար, դու այդ մի ապացուցի, դու ապացուցի քու թլպատված չլնելը Էրդողանի ու Ալիևի մոտ ապացուցի, ոչ թե ապացուցի, որ այնտեղ թլպատված էլ չես, դոմփավող ես, էլ այդ բառը պիտի ասեմ։ Հələ թլպատված ալներ գոնե ոչինչ։ Դու դոմփավողի մեկն ես, ինչ անեմ իրա ձևով տիրե այդ խոսած։ Դու այդ ապացուցի, թլպատված չլնել այդ աշխարհում ապացուցի, որ թլպատված ես կամ թլպատված չես, բայց ամեն օր քեզ դոմփում են, մեզ էլ հետը դոմփում են թուրքերը, մեր պետությունն էլ հետը դոմփում են, մեզ սաղից էլ հետը դոմփում են։ Դու այդ հակառակը այդ ապացուցի։ Ումա պետք ու թլպատված չլնելը, որ դու կյանքով ես թլպատված էլ ոնց է թլպատված։ Թլպատված էլ չէ, դու ավելի վերան ես։ Հələ թլպատվածը գոնե իրա թլպատված բանով ինքնա դոմփում կներեք լուսնե ջան։ Քեզ դոմփում են դու։ Քեզ են դոմփում, քո հետ էլ ցավոք սրտի մեր պետությունը ու մեզ բոլորիս։ Սա կասեմ ես այդ անմակարդակին։ Էշեշ մտում հումոր խնդալով էլ ասում է, չէ՞, իր արևի մտում հումոր անում, տեսնել նես լուրջ, յանում նես մի հատ կացում է էլի։ Հիմա այդպես խոսա Ալիևի հետ, այդպես խոսա Էրդողանի հետ, հասկանում ես, այդպես նրանց հետ խոսա, որ մենք մեզ լավ հասկանանք, կուրկուրի ձակինման հետին դեմները կզում, չոքում, ուժը հազիվ ստեղ է պատում, այս խեղճ ժողովրդի վրա է պատում։ Եվ շատերը ասում են, որ Նիկոլ Փաշինյանի այս քայլերը տանում են նրան եւ չեն բացառում, որ հնարավոր է վեհափառ հայրապետին էլ կալանավորելու որոշումը դա։ Երեք հենց ինձ ասեցին, մեր ընկերոջ հոր բանն էր, մահացել էր ընկերոջը սերը, ողորմ իրան գնացին ինձ գերեզման այնտեղ հենց տեսա, ես չէի կարդացել։ Տղեկ ասին, բայ իմացար սրբազանին բռնեց, ասեցի, էսի սիգնալ է տալիս կաթողիկոսին, որ հաջորդը քեզ են բռնելու, կամ ասածներս արա,
կամ ասածները սարը, կամ էլ քեզ էլ են բռնել։ Այսօր գրառում է արել, որտեղ հիմնականում ասում է, որ մայր աթոռը պղծած կտրիճը պետք է հեռանա վեհարանից, եթե ինքնակամ չհեռանա, հայաստանյաց առաքելական Սուրբ եկեղեցու հավատավոր հոտը նրան կհեռացնի քրիստոնեաբար վեհարանա վեր։ Իսկ ջան, այս մի ամիս կլինի, չէ՞, այդ նույն հաչոցը հաչում է։ Այս մի ամիս կլինի քեզ դու այդ նույն հաչոցը հաչում ես, բայց այդ քո ասած հոգևոր հոտը կանգնած է բանի կաթողիկոսի Ռաֆյան հարասեմ զել։ Կամ վեհապարի կաթողիկոսի կողքը։ Այս մի ամիս կլինի սկսել է հաչոցը, արշավը սկսել է, մի ամիս մոտավորապես կջե, ինչ դու սկսել ես, հələ մի հատ հոգևորական չտեսան, որ հելնի վեհապարի դեմ խոսա։ Այդ քո ասած հոգևոր հոտը կանգնած ասեց կային ձևի կանգնած է կաթողիկոսի կողքը, վեհապարի կողքը։ Հերի չի հաչած։ Всё, սա կասեմ իրան։ Ասում եմ հոգևոր հոտը, չէ՞, փոխի։ Հոգևոր հոտը կանգնած է իր առաջնորդի կողքը։ Всё։ Մի անգամ չէ որ ապացուցել է դրա մասին։ Հիմա է, հələ մի հատ հոգևորական ցույցեք, մի հատ, որ հələ կաթողիկոսի դեմ խոսացել է։ Սա իր կողքը կանգնած չեն, կանգնած են։ Սրբազանները հատկապես։ Սրբազաններն էլ հոգևորականներն էլ են տես Զարեհի կյանքին մեռնեն։ Ինչ հայրենասեր Նաև տղա է հայրենասեր, նաև հայ է։ Ինչ լավեր են անգամ գրել։ Նա ինքն է գրել թլպատված, բայց ինչ իրան որ սելաբարոտ կա ֆռում։ Ամեն ինչ ուղիղ է հասկանում, էլի։ Գնա թլպատված եղի, բայց քեզ տղավարի պայ ու հայավարի պայ։ Այդ մեզ ոչ մեկին հետաքրքիր չի թե ու եղած չեղածը թլպատել ես թե չես թլպատել։ Կարա հայ մնա կատի ղեկավար մնա։ Հայավարի պահի քեզ, տղավարի պահի քեզ։ Հիմա ընդհանուր փակելով այս թեման անդրադարձանք կալանավորումներին եւ այլն այս երկրում տիրող իրավիճակին, կրկերը չեն հանդարտվում կրկին երրորդ նախագահի շուրջ։ Հիմա էլ երբ որ որտեւ ամենաուժեղ տղեն ինքն է, ոնց կհանդարտվի։ Սամվել Կարապետյանին երբ որ ապօրինի կալանք տվեցին 2 ամսով հանրապետական այն եզակի կառույցներից էր, որ հստակ կանգնեց Սամվել Կարապետյանի կողքին եւ երբ որ Մայր աթոռ Սուրբ Էջմիածին էին քայլերթով գնում ուխտագնացության այդ ժամանակ էլ Սամվել Կարապետյանի նկարները այսպես պահած, հա, հիշեցնելով, ասելով, որ շատ մեծ բաներ է արել եկեղեցու համար, եկեղեցու կողքին է եղել Սամվել Կարապետյանը։ Հիմա կան մարդիկ, ովքեր ասում են, որ պետք չէ որ, հա, հանրապետականը Սամվել Կարապետյանի կողքին լինի, իրենց անունը իր անունը արատավորի եւ այլն։ Այդպես շատ չեմ ուզում։ Այն մարդիկ են, էդի Բորիս Մուրազիներն են, ասենց ասեմ, դրանք սա Մուրազիներ են։ Ինքը իր մոտի հյուրերը ոչ բոլորը, ովքեր որ Սերժի տանձից կախվում են, այդ դրանց բոլորին եմ ասում, այդ Մուրազիներն են, որն է իրանց նպատակը, Լուսնե ջան։ Իրանց նպատակն է, որ քաղաքական դաշտում ես սրա մասին խոսացել եմ լայվով։ Հենց ինձ ուղարկեցին տեսա Բորիս Մուրազիի հետ գրառում են, տեսա, կարդացի, ես լայվ եմ մտել ու պատասխանը տվել եմ։ Իմեջում կա, հիմա ստեղից էր ասեմ։ Որն է իրանց նպատակը, որպեսզի քաղաքական դաշտում բացի իրանց առաջնորդից ուրիշ առաջնորդ չլինի։ Այսինքն ինչ որ մեկը գալիս է, որ կարա մրցակից է իրանց առաջնորդին, իրանք պետք է դրան լիկվիդացնեն, արշավ սկսեն դրա դեմ, դրան պախարակեն, որ զրույցն է, որ ասենք նա կոնկուրենտ չլինի իրանց առաջնորդին։ Այսինքն իրանց նպատակը ոչ թե հայրենիքի փրկությունն է, այլ իրանց նպատակը սաղ դաշտը մաքրելը, մենակ իրանց առաջնորդին թողեն, որ կամ եթե իշխանապողությունն էլ իրանց առաջնորդը դա, կամ էլ մնա Նիկոլ այնքան ժամանակ, քանի իրանք չեն կարծել իրանք անձամբ կան իշխանության։ Այ էսա Բորիս Մուրազիների նպատակը։ Նույնիսկ այդ իմ լայվում էլ եմ ասել, նույնիսկ Ռուբեն Վարդանյանի նման կրիստալ մարդու, որ նա սկի հայտ էլ չէր ներկայացրել, չէ՞, թե։ Բայց իրանք տենում էին մրցակից, վտանգ էին տեն, որ կարող հանգարտ մի ամից sense թափ հավաքելով գազ տեղեր դառնալի ձեր, արդեն արշավ էին սկսել այդ մարդու դեմ, էլ շպիոն, էլ չգիտեմ ինչ, տեսի Ռուբեն Վարդանի շատ եմ արգում, պաշտպանել եմ, հենց ձեր մոտից էլ, այդ օրերին ես դոշ էի տալ իր համար։ Ու այսօր էլ ինքը Բաքվի բանտում է, ապացուցել, չէ՞ որ ինքը հայրենասեր մարդ է։ Ու նույնն հիմա Սամվել Կարապետյանը նա էլ ապացուցեց, որ ինքը հերոս է, ոչ թե որպես մենակ բարեգործ, Լուսնե ջան, Քրքրքուրանին ազգային հերոս են տվել, չէ՞ բարեգործությունների համար։ Այդ նույն բարեգործն էլ համ Ռուբեն Վարդանյանն է մի քիչ ավել, մի քիչ պակաս, համ Տաշի Սամվել Կարապետյանը։ Այսինքն այտենց էլ նա կարա որպես հերոս համարվի, բայց այդ ամեն ինչը հարվածի տակ դրեց Սամվել Կարապետյան, իր ազատություն, իր ընտիր կյանքը, որ վայելում է, չէ՞ կյանքը, այդ սա դրեց հարվածակ եկա մտավ գնաց կալանքի հանում հայ եկեղեցու հանում էր պետության։ Այսինքն պետությունը, հայկական պետությունը ազատագրվելուց հետո Սամվել Կարապետյանը Տաշի Սամուն պետք է արժանա, ես անձամբ դրա համար պայքարելու եմ, ազգային հերոսի կոչման, ոնց որ Ռուբեն Վարդանյանին ասում եմ Արցախի հերոս, միշտ ասել եմ, Սամվել Շահրամանյանն էլ կոչեմ արել, ասեմ ճանաչեք իրան Արցախի հերոս, եթե իրան վնաս չի բերի, չեմ կարծում եմ էլ վնաս կբերի։ Ճանաչեք Ռուբեն Վարդանյանին Արցախի հերոս ինձ հիմա։ Իսկ
Հայաստանում իշխանափոխությունից հետո Սամվել Կարապետյանին, Տաշի Սամոյին պետք է ճանաչեն ազգային հերոս, այս իր քայլի համար, որ այդ մի անտիր կյանքը թողեց, միլիարդները դրեց հարվածի տակ, կանգնեց եկեղեցու մեջ պետության կողքը եկավ նստեց հիմա կալանքիա գնացել։ Սա հիմա անգադառնամ էլի Բորիս Մուրազիներ, ինչ են ուզում իրանք Լուսնե ջան, կոմպլետ Սամվել, ասենք արշավ չեն սկսում, ոչ որ տեսեք Ռուբեն Վարդանյանը դա արշավ սկսեցին, չէ՞։ Սամվել Կարապետյանի վրա արշավ չեն սկսում, որովհետև Սամվել Կարապետյանի վրա եթե արշավ սկսեն, իր հետ մոտ են իրանք։ Այսինքն Սամվել Կարապետյանը եթե թիրախավորեն, Սամվել Կարապետյանից համ կախում ունեն 1000 բանով, համ հարաբերություն կա, որ այսինքն իրանք ավելի շատ վնաս կտան, եթե իրանք թիրախավորեն պրամո Սամվել Կարապետյանին։ Բայց ո՞նց անեն, որ Սամվել Կարապետյանին թուլացնեն, որովհետև տենի չի Սամվել Կարապետյանը ոնց որ ինքնստիկեն արդեն դարամդիմության լիդեր։ Այսինքն եթե մենք էլ հիմա միացած ենք իր, հա, այսինքն կամ Սամվել Կարապետյանը կամ Դավիթ Համբարձումյանը կարող կան դառնան ղեկավար, ոնց թե։ Այդ իրանք թույլ չտան։ Հիմա պրամո թիրախավորելը Սամվել Կարապետյանին իրանց վնաս կբերի, դա համար ամեն ինչ ուզում են անել, որ Սամվել Կարապետյանին հանրապետականների Սերժ Սարգսյանին հացնեն իրար։ Որպեսզի այսինքն դրանով իրանք ավելի շատ թիրախավորում են Սամվել Կարապետյանին, ոչ թե Սերժ Սարգսյանին, որովհետև ամենալուրջ տղեն, ամենալուրջ ուժը Սերժ Սարգսյանը, եթե հագնի կամ չկանգնի Սամվել Կարապետյանի կողքը, Սամվել Կարապետյանը չի կարող հաջողվի, բնական է, չէ՞։ Այդ իրանք գիտակցում են, դա համար թիրախավորում են Սամվել Կարապետյանի, ոչ թե պրամու Սամվել Կարապետյանը, հենց Սամվել Կարապետյանին թիրախավորում նպատակը դա ուզում են հացնել Սերժ Սարգսյանին, որտեղ թիրախում իրանց են տակից, իրանց նպատակն է որ հացնեն իրար Սամվել Կարապետյանին թուլացնեն։ Այ էսա իրանց նպատակը, Բորիս Մուրազիների նպատակը էսա։ Անդրադառնանք նաև Նիկոլ Փաշինյանի Թուրքիա այցին, գնացել էր այնտեղ հանդիպում է նախ Կապույտ մզկիթ էր գնացել, դա շատ քննարկվեց։ Մեր եկեղեցի չի գալի, բայց մզկիթ էտմա։ Լուսնե ջան, կներեք, ես ասեմ որ հարցնում եք։ Ես մզկիթների դեմ բան չունեմ։ Ես միշտ եմ ասել, ցանկացած կրոնի ես հարգանքով եմ վերաբերում։ Եթե աշխարհում բոլոր մարդիկ, մուսուլմանները, բուդդիստները, այնքան կրոն կա, սա հավատարիմ լինեն իրանց կրոնին, աշխարհում մենակ բարություն կտիրի։ Որտեղ ցանկացած կրոններ, որ ուսումնասիրում ես, մենակ լավ բաներ ասում։ Այսինքն ամեն մարդ եթե հավատարիմ է ինքը իր կրոնին, աշխարհում մենակ բարություն կտիրի։ Հիմա գնացել է լավ արի, հարգելա գնացել է լավ արի, բայց դու մեզ չես հարգում, մեր եկեղեցում թիրախավորում ես, Չուլան ես ամենավատ բաները ասում ես, մեր տոները չես գալի, չես շնորհավորում։ Իսկ թուրքերի մոտ այդպես է դա նշանակում է որ նա նենց չէ լինած հարգանքով վերաբերում, նա ընդհանրապես այդպես կզում է իրանց առաջ, այս սա կասեմ։ Հայ համայնքի հետ եւս հանդիպում է ունեցել, բավական երկար զրույց է ունեցել, բայց մի շատ կարևոր արտահայտություն է արել ասելով, որ Թուրքիայի հետ հարաբերությունները սկսում են զրոյական կետից, մենք այդ նախադասությունը լսել ենք։ Մենք իր զրոյական կետին ծանոթ ենք։ Այո, Արցախի բանակցությունները եւս սկսել էր զրոյական կետից, այժմ Արցախը ժամանակավորապես օկուպացված է Թուրքի կողմից։ Հիմա ինչ վտանգներ է պարունակում այս հենց այդ հայտարարություններով որ գնան Լուսնե ջան, ինքը ասում էր, ինքը որ եկավ վարչապետ, ասեց ես սկսում եմ զրոյական կետից Արցախյան բանակցել, չի ասենք թե զրոյականը, որն էլի փայլուն մի հատ փաթեթ էր Սերժ Սարգսյանը բերել, փայլուն ժառանգություններ Սերժ Սարգսյանը թողել։ Այսինքն այդտեղի զրոյականը, որն էդի հարկավոր էր շարունակել ու վերջնական ավարտին հասնել։ Ինքը սկսեց զրոյական կետից, հիմա տենում եք արդյունքը։ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, Արցախում մի հատ հայ գոնե չկա, Արցախի գերեզմաները պաղծում են ամեն օր թուրքերը, մեր Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը այսօր Բաքվի բանտում է։ Սա իր զրոյական կետից սկսածներ։ Հիմա եթե ասում հայ-թուրքական հարաբերություններն են սկսում զրոյական կետից, այդ նշանակում է որ նույն ճակատագրին արժանանալու է Հայաստանը։ Այսինքն Հայաստանը պիտի դառնա Թուրքիա, Թուրքիայի վիլայետ, բայց ես նորից եմ ասում, դա չի դառնա, ես դրա մասին շատ եմ խոսացել, ընդհանրապես մենք ցեղասպանվելու ենք։ Հայաստանը վերջ, բայց իր նպատակը դառնա թուրքական վիլայետ, մեր սա հերոսները դատի հայտնվեն թուրքերի բանտերում։ Այս սա է իր ուզածը։ Հայ-թուրքական հարաբերություններ բանանում, այդքան այդ մեզ Էրդողանը քեզ դոմփում է, եվրոպաների հետ այդքան մոտ ես, բա մի հատ այնտեղ հարց բարձրացրա, ասա, այդ 10 միլիոն հայությունը աշխարհով մեկ որ կա, դրա մեծ մասը մի 7 միլիոն է երևի, Լուսնե ջան, արևմտյան Հայաստանից այդ փախածների սերունդներն են։ Բա մի հատ հարց բարձրացրա Եվրոպայում, Էրդողանին, չգիտեմ ո՞նց ես դիմում Էրդողանին, այդ դոմփվելու վաղ, մի հատ այդ դոմփվելու դա մի հարցն է լուծելի, ասա բե 7 միլիոն, երևի 10 միլիոն, 7 միլիոնը լավ, ցեղասպանություն չեկարի, բայց ձեր մոտիվ ոչ են պատերազմների արդյունքում քշվել են գնացել են։ Բայց մարդկանց թող վերադառնան արևմտյան Հայաստան։
Դե հարցը բարձացրի։ Այդ հարցը բարձրացավ վերադառնան արևմտյան հաստատ 7 միլիոն է։ Մի հատ էլ ընդդեմ ինքնավարություն Թուրքիայի կազմի մեջ։ Բայց տենց հարցեր բարձրացա, ի՞նչ ես բարձրացնում։ Բայց դա արդար չի, արդարություն չի, պատմական արդարություն չի, լույս մեջան։ Հարց կա Թուրքիայի կազմի մեջ, հարց կա, բայց մարդը կանց քշել է, եւ յանի ցիվիլ պետություն է Էրդողան։ Մարդկանց քշել է, չէ՞ լավ դուք չեք ասում ցեղասպան, դուք ասում եք դե պատերազմները տեղա հանում, եսիմինչ։ Հիմա մարդիկ ուզում են գան իրանց պատմական պայմաններ ստեղծեք, որ մարդիկ հետ գան իրանց պատմական հայրենիք կանան ապրեն, մի հատ էլ ինքնավարություն ունենան Թուրքիայի կազմի մեջ։ Ես էսի միշտ եմ ասել, էլի, որ բախ չեք անում էդի։ Էս են Գելամ Նազարյան չէ, որ տղեն զոհված է, իրան ես կյանքում չեմ կպել։ Չեմ կպել, չեմ կպի, քան որ տղեն զոհված է։ Բայց ինքն է որ նրանք ասել բախի չեք Կարսյան շարժում սկսում, ես ձեր մոտից հենց հակադարձեցի, ասեցի, բա ցեղասպանության ճանաչման գործընթացը արդեն Կարսյան շարժում է, էլի։ Բա որ ցեղասպանությունը աշխարհում ճանաչեին, վերջնել պետիլներ էսի մասած է։ Վերջնել տիներ էսի մասած է։ Հայերի վերադարձ ինքնավարություն սկսում, հետո էլ արդեն անկախություն։ Բայց դի Կարսյան շարժում չի, բա ի՞նչ է։ Այդ Կարսյան շարժումն էլա վիժեցնում Նիկոլը Ձեր Նիկոլը։ Այ այդ շարժման հետ կապված հիմա լավ բոլորին տարան փակեցին։ Եթե չստեմ, իմ շրջապատի մասին չեմ խոսում, մարդիկ ովքեր ժամանակին սատարել են Նիկոլ Փաշինյանին, հիմա այնպիսի արտահայտություններ են անում, որ չգիտեմ, եթե այդ ինչ-որ ձայնագրություններ լինի, երևի ցմահազատազրկում կամ կախաղան Նիկոլ Փաշինյանը որոշի Ջան, կներեք, ես ասեմ հարցի շեք, ասեմ ինչ ասում ժողովուրդը, թողեն այն հեքիաթում մի հատ բան կա, այն ինչա որ շորերը փոխումա թակավորը գնա ժողովրդի մեջ մանագալ, այդ էս թողնի ժողովրդի մեջ տեսեք ինչ են ասում, բաց իրանց շրջապատը, որ պաշտոններն են ու բարեկամներին, դրանց հանած մնացած ժողովուրդը ինչ ասում, ասում են մեկը չկա սրան խփի սպանի, մեկը մի հատ հայ չկա 10 միլիոն մեջ, այսինքն այսօր մարդիկ ուրախացել են, որ ինչ-որ մեկը գոնե փորձ արել, որ քեզ մտնի խփի, այ դա խոսում ժողովուրդը, հասկացա ու ես բերե հասցրել որ ազգայից ձևի աղատումա քեզ, բացի են իրա, հեմրետեն դեմը, ուրեմն իսիմացի դեմը, որ այդ մեզ հավակն են մարդիկ գարի դերասանություն էլ անում են, չէ, դերասանություն անողների մեծ մասն էլ քեզ աղատումա, ստիպված գալիս են, որ գործից չանես, ստիպված գալիս են իրանց ընկերոջ խաթր, աղբոր խաթր, բայց մտքի մեջ քո մահն են ուզում, այ դրան ես բերե դու հասցրել ես ազգին, հասկացար? Այսօր կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանն ասաց, որ նրանք 2 հոկտեմբերի 27 են կանխել եւ այն մարդիկ, ովքեր այս հեղաշրջման պլանը բացահայտեցին, պետք է պարգևատրման արժանանան։ Նախ հոկտեմբերի 27-ը կատարվեց մեր պետության դեմ, հայկական պետության դեմ պետք դրանք խառնել իրար։ Դες այդ զինված հեղաշրջման մասին իմ կարծիքս ասեցի արդեն սկզբում մեր խոսակցության, բայց կոնկրետ հոկտեմբերի 27, եթե որևիցե մեկը ստեղ փորձի Նիկոլ Փաշինյան դեմ զինված հեղաշրջում կազմակերպի, լույսնե ջան, դա չի կարելի համատել հոկտեմբերի 27-ը, որտեղ հոկտեմբերի 27-ը հայկական պետականության դեմ է, իսկ եթե քո դեմ կազմակերպի, դա ի ազատագրություն հայկական պետությանը արվելու։ Հասկանու՞մ եք, դա չի կարելի համատել մեկը մեկի հետ։ Հասկանում եք։ Այս մարդիկ եթե նույնիսկ ուզեն անեն ինչ-որ մեկ ուզյանի, որը որ նորից եմ ասում, վնաս կբերի, պետականության կորուս կլինի, բայց ես ցանկությունն եմ ասում, նպատակը։ Սա Հայաստանի ազատագրության համար արվում, իսկ նա Հայաստանի պետության դեմ էր։ Հոկտեմբերի 27-ը հայկական պետության դեմ էր։ Հոկտեմբերի 28-ի սերիալ դվանը դու էիր, որ եկար իշխանության։ Հոկտեմբերի 28-ի շարունակությունը դու էիր, որ եկար երկրորդ հոկտեմբերի 28-ը ցավոք չկարծանք մենք էլի կանխենք։ Դա քո իշխանության գալն էր։ Նիկոլ Փաշինյան։ Գիտեք ինչն է հետաքրքիր, այստեղ ես նայում եմ մեկնաբանություններ, հենց խոսում ենք Նիկոլ Փաշինյանի այս քաղաքականության մասին եւ թե ինչ արուն, չգիտես ինչու այս ադրբեջանցիները միանգամից ակտիվանում են, գլուխ են բարձրացնում։ Դրանք որ մի քիչ նամուս ունենան այդ ադրբեջանցիք, դե Ադրբեջանի ազգային հերոսի կոչում տան Նիկոլ Փաշինյան։ Նիկոլ Փաշինյանը էլի Փաշինյանին իրենց ներկայացնում մեկնաբան։ Իրանց Ալիևը այդքան բան չի արի իրանց համար, ինչ որ իրանց համար արեց Նիկոլը։ Նեղում են որ Փաշինյանի հասցեին ինչ որ վիրավորանքներ գնահատական է Փաշինյանը արել այն Ադրբեջանի համար ու Թուրքիայի, որը որ 30 տարի ոչ Ադրբեջանն է Կարացյանի, Ալիև հերը, փոքրը, այն Մութալիբով, Էչիբեյ, բանը Դեմիրել, Սուլեյման Դեմիրել, այն մյուս նախագահով էր սրանից առաջ, մի հատ էլ նախագահ ունեն, Գյուլան եկել է Էրդողանը։ Այսինքն այդ նախագահներից ոչ մեկ չի կարացել անի, այն ինչը որ կարացավ անի Նիկոլը Ադրբեջանի ու Թուրքիայի համար։ Բա ազգային հերոսի կոչում չտան։ Եթե նամուս ունենա, մարդն են արդարն է, ազգային հերոսի կոչում տան։ Նիկոլ Փաշինյանին դե արձանը դնեն Բաքվի կենտրոնում։
Եվ հայերեն, ներողություն, հայերեն լեզվով է գրում այս ադրբեջանցին, հիշեցնենք, որ 30 տարի առաջ ինչ կարգավիճակում էիք հայտնվել, հիշեք այդ օրերը շատ հեռու չեն։ Հայտականքի պատճառով դուք եկաք այսօր։ Հայերեն լավ սովորեք, որովհետև մի խոսքով պատմությունը կրկնվելու հատկություն ունի, ընդհանուր առմամբ ամփոփելով թեման, ինչ ելք եք տեսնում այս ամենից, որովհետև ցանկացած պայքար ճնշվում է իշխանությունների կողմից, նրանց համար շատ թանկ է այս իշխանությունը, այս ղեկը չեն ուզում։ Բնական է, Նիկոլը ռեպրեսիաները շարունակելու է, Նիկոլը կկրակի ժողովրդի վրա, միակ ձևը այսօրվա դրությամբ դա ժողովրդավարական ճանապարհով Նիկոլին հեռացնելն է, արդեն ասեցի խի, ոչ թե ես կուլտուրական դոձիկ քաղաքական գործիչ եմ, այլ դա է ճիշտ ճանապարհը, հասկանում եք, որտեղ այլ ձևով եթե բանավի պետության կորուստ մի խոսքով դա մասն ասեցի։ Մի խոսքով միակ Նիկոլ Փաշինյանին հեռացնելու ճիշտ ճանապարհը ժողովրդավարական ճանապարհով ու այս իմպիչմենտը իդեալական տարբերակ է, որին ցավոք սրտի չեն գալի, չեն միանում հələ որ նույնիսկ մեր ընդդիմադիր падգամավորները, հասկանում եք, իմպիչմենտը իդեալական տարբերակ է, շատ հեշտ է։ Ես ձեզ ասում եմ, մանավանդ Դավիթ Համբարձումյան տեխնացիով, եթե Սերժ Սարգսյանը ձիով քայլ արեց։ Ես շատ մեծ շանս եմ տենում, որ ԿՊ-ից դեպուտատներ կփոխվեն կգան, բանակցությունների արդյունքում, նույնիսկ ոչ մեծ ժողովրդավարական ճնշում էլ որ չլինի, բայց այդ ժողովրդական այդ ցանկությունը մարդկանց մեջ սաղի մեջ էլ կա որ սա հեռանա, իսկ դա գիտակցում են նաև ԿՊ-ի падգամավորները։ Այսինքն եթե իմպիչմենտի տեխնացիան լինի մի քիչ ԿՊ-ի падգամավորների սրտով, ես հավատում եմ, չեմ ասում վստահ եմ, բայց հավատում եմ, որ շանս կա, որ ընդեղից էլ փոխվեն գան, որտեղ իրանք էլ մարդ են, չէ։ Ես հիմա ինչ եմ առաջարկում, իմ առաջարկում լսնի ջան։ Դուք ով որ հայրենիքը այս վիճակից փրկի հանի, ազատագրի մեր Հայաստանը համաձայնեք, որ արժանանա ազգային հերոսի կոչման։ Համաձայնեք։ Դե եթե իմ կարծիքը կարևոր է, իհարկե համաձայնեմ։ Վստահ եմ, որ ցանկացած հայ կասի համաձայնեմ։ Դրա համար ես ասում եմ, առաջարկ եմ անում։ Այն ԿՊ-ական падգամավորները, ովքեր որ կմիանան իմպիչմենտի գործընթացին ու արդյունքում կլինի իմպիչմենտը կհաջողի, այդ բոլորին արժանացեք ազգային հերոսի կոչման, որովհետև իրանցով է լինում։ Տեսեք ասում եմ, այն ԿՊ-ական համաձայն չեմ։ Չէ, ես առաջարկում եմ։ Լուսնե ջան, նիկոլական չի։ Բայց իրանցով է, դե կարեք, կարում եք անեք, չեք կարում անեք, չէ։ Հիմա ես ասում եմ, այն ԿՊ-ական падգամավորները ովքեր որ կգան, թող ասեն, ովքեր որ կգան կմիանան իմպիչմենտի գործ, եթե կլինի նաև իրանց համար երաշխիք, որ վաղը չեմ ուզում իրանց չեն օգտագործում, դեն չեն նետի։ Բայց իրանք է կարող մտածեն, ասեն, դες օգտագործեք դեն կնետեք։ Ես իմ կարծիքն եմ ասում, այն ԿՊ-ական падգամավորները, ովքեր որ կմիանան իմպիչմենտին, ու իմպիչմենտը կհաջողի, այդ ԿՊ-ական падգամավորները, չեմ ասում Հայաստան դաշնակցական պատիվ ունեմ։ Իրանք բնական է որ դի միանան, որ չեն միանում իրանց այդ պախարակում, ով չի միանում իրան է պախարակում։ Իսկ ԿՊ-ականները նրանք չեն միանում, բնական է հակառակ դաշտից է։ Հիմա եթե այդ դաշտից մարդ կգաստե ու իրանց գալով երկիրը կազատագրի, իրանց գալով է, չէ՞, հաջողելու process-ը։ Եթե նույնիսկ Հայաստան դաշինքը հիմա միանում է, եթե ԿՊ-ից չեն գալիս, չի ստացվում այդ։ Բայց եթե ԿՊ-ից գալիս է, ստացվում է, չէ՞։ Հəmin այն ԿՊ-ական падգամավորները, ովքեր որ չեմ ասում, ժողովրդի ճնշման տակ ստիպված, դա ուրիշ է։ Բանը որ դրան ինքնական նկատի ունի։ Ինքնական, մինչև ժողովրդի ճնշումը լինել, ինքնական։ Եթե ԿՊ-ական падգամավորներ, ովքեր որ կգան կմիանան, այդ 18-20 հոգի են, ովքեր որ կգան կմիանան իմպիչմենտի գործընթացին, ու իմպիչմենտի գործընթացը կհաջողի մեր պետությունը կազատագրի թուրքերից, այդ ԿՊ-ական падգամավորներին թող շնորհեն ազգային հերոսի կոչում, որտեղ իրանցով է ստացվում։ Տեսեք, սա իմ առաջարկն է։ Լուսնե ջան։ Ու պրիտոմ էս առաջարկը նոր միտքս եկավ։ Այն նոր միտքս են։ Ես չգիտեմ, օրինակ թող մեկնաբանությունների բաժնում մեր մեկնաբանությունների բաժնում կարա 7 խոսան, դե գնացեք կարեք։ Մեկը իշխանապողտում է եղել, մի հատ էլ ասեք չէ, sense չեն, իշխանապողտում որ անեք իրանցով անեք։ Պետք է ԿՊ-ականներով անեք։ Կանեք, այդ մարդիկ կասեն, բանեստանեք օգտագործեք, հետո դեն շպրտեք։ Կարա չէ, տենցել, ու տենցել կարան այո։ Շատ հնարավոր է ուտել։ Բայց իրանց երաշխիքը ո՞րն է։ Երաշխիքը նա ու ազգային հերոս է դառնում։ Ազգային հերոսին ու չէ տանի հետո դեն նետեն տրապկի նման։ Չեն կարա դեն նետեն։ Ես ասում տղավար ասեմ ես լնեմ, եթե ես լնեմ, այն ԿՊ-ականով որ կգա կմենա ես իրան կտամ ազգային հերոսի կոչում։ Եթե իմունիզմով կլինի։ Ազգային որտեղ իրանց չեմ ասում ժողովրդի ճնշման տակ։ Ինքնական բանակցությունների արդյունքում ժողովրդի ճնշման տակ ուզեն չուզեն պիտի անեն։ Դա արդեն ստիպված են անում։ Դա զենքը գլխին դրած են անում։ Ոնց որ մեր հանրապետականները ստիպված մի քանոքի գնացին քվյարկին, ես անասուններն էլ ավել պակաս հաչում են, չէ՞։ Էնի ուրիշ է, էնի դու կամքով, իսկ եթե ստե քո կամքով գալիս ես ու քո կամքով պետությունը փրկվում է, այդ մարդը հերոսություն անի, շկապնի անցյալը ինչ է։
Համի հնարավոր չի Լուսնե ջան, որ թեկուզ քապայական ինչ որ մի հատ մարդ մի հատ հերոսություն։ Համի քապայական, մի հատ դեպուտատ, լուբո դեպուտատ, ամենավատ քապայական դեպուտատը, որ հելնի եթա Ալիևին Գյուլի։ Էրդողանից հանի շարիճակնի սպանի։ Հերոս չի դառնում։ Հերոսա չէ դառնում։ Բա մարդը անցյալն է, բայց նա մի հատ ինձ քայլան, որ հերոսություն է։ Դե ես ասեմ, հարգելի քապայական պատգամավորներ, հերոսացեք։ Հերոսացմա ճամփեն դուք ունեք, դուք կարաք հերոսանաք։ Հերոսացեք անձամբ, ես կռիվ կտամ, որ ձեզ շնորեն ազգային հերոսի կոչում, ես կռիվ կտամ, կասեմ ես մարդկանց շնորեք ազգային հերոսի կոչում, որտեղ իրանք փրկեցին պետությունը, սա կասեմ, ելքը իմպիչմենտն եք տեսնում, ելքը իմպիչմենտ է, իդեալական ելք է, Լուսնե ջան, իդեալական ելք է, Սերժ Սարգսյանն էլ մի հատ մեծ խոդա հեծախալ, իրոք ձիով քայլի, ալի շախմատային խոդ, անեց մարդ է բերեք, որ իրա շուրջը Դավիթ Համբարձումյանի շուրջը շատ մեծ հնարավորություն է ստեղծել, որ կհամախմբվեն, կգան, ԿՊ-ից էլ մարդիկ կգան, որտեղ Դավոն սաղի կողմից ընդունելի տղա է, էլի հասկանում եք։ Լուսնե ջան, ես տենում եմ այդ շանսը։ Իսկ եթե չեն ելնում, չէ, սրանով Սերժ Սարգսյանի ձիով քալնային ինչ մա կանում, որ սրանով էլ բացահայտման, թե ով է պահում Նիկոլին, ով չի ուզում, որ Նիկոլը հեռանա։ Պարզերևմ ով չի ուզում։ Պարզերևմ, Լուսնե ջան, լենդականի դեպքերի վաղ ճղում են իրար, միացեք, միավորվեք, ոնց որ միավորվեին, էլ եմ ասում, հարգակներս Վարդան Ղուկասյանին, ես այդ մարդուն հարգում եմ, միշտ եմ ասել, բայց իրանց մեջ թշնամություն կար, չէ, Վարդան Ղուկասյանի ու մարդուն մեջ, այսինքն, դաժե սամն ինչով քիթները խոթում են միավորվեն, ոնց որ միավորվեն, ես ասते իշխանապողություններ ելնելու, միավորվեցին, բայց վաղ որ ձեզ ճղում էիք, ասում եք միավորվեք, բա հələ ինչ եք ճղում ասում, իմպիչմենտի շուրջ միավորվեք, ես ընդհանուր հայրենիքի փրկության հարց է, բա միավորվեք, փոխվեց երկրում մի բան, որ լենականում Վարդան Ղուկասյանն է քաղաքապետը, իր կյանքին էլ մերն եմ, ես այդ մարդուն հարգում եմ։ Նորից եմ ասում, իր այդ սխալ գիծը չլի, այդ մարդու հետ ախտերություն էլ կանեմ, հարգում եմ։ Բայց ինչն եմ ուզում ասել, փոխվեց թե մի բան եղավ ստե, ոչ մի բան, բայց իմպիչմենտը որ հաջողի, ընդհանուր հայրենիքն է փրկվում արա։ Բա միացեք, բայց ճղեք ձեզ, այն կողքի ճղողներին եմ ասում, որ այդտեղ ճղում են, քիչ եք ճղում ձեզ բա հիմա այդ ձևի։ Այսինքն տրակում է նաև այն մարդկանց դեմքերը Լուսնե ջան, որ պարզ է դառնում, որ ասում կամ մենք կամ Նիկոլը Թոմենա ուրեմն։ Հասկանու՞մ։ Հələ իրանք էլ նույնը մեզ են ասում, բայց մի հատ փաստ չեն կարող ցույց տան բաց իրանց ենթադրությունից։ Կամ մի հատ կետ որ Սերժ Սարգսյանից խոդա պահանջվե, հան Նիկոլի հեռացման, ինքը այդ խոդը չի արել։ Իրանք ինչ են ասում են, հա խոդը արել է, բայց տակից խանգարել է։ Հələ տակիցը նա ցույց տա, էլի, այդ ո՞նց է այդ տակերը տենամ։ Նա ես էլ տենամ։ Լուսնե ջան, հասել է բանից, դրանք չեն կարող ասեն այս խոդը, իսկ ստա ես ֆակտ կանեմ ասեմ, որ ախպեր, համաձայնությունը չես տալի դու իմպիչմենտին։ Ասնեմ թուղթը մեր մոտ է, թուղթն ասնեմ խեն իրաց մոտ, որ ես տենամ բանից անցել ասեն, հարց չկա, բայց թեկնածուն տինի մեզնից, ես նախանց անգամ ձեր մոտից էլ եմ ասել, Կորունն էլ որ ինձից ինտերվյու եկալավ, իրան էլ եմ ասել, խիեն իրան թուղթ իրանց մոտ պահում։ Էդգար Ղազարյանը շատ հետաքրքիր մեկնաբանություն է ասում այս։ Հա, չէ, նմուշը Էդգար Ղազարյանը իր բոցերով կանի պարզա, մեռնեմ իր կյանքին Էդգար Ղազարյանի։ Զատո Էդգար Ղազարյանով եմ ես իմ ներվերս հանգստանում, Լուսնե ջան, այդ տաղին ես իա ցավը տանեմ։ Մենակով սաղին կզծնում արա։ Մենակով։ Նայեք Լուսնե ջան, ես էպտի ասեմ, որ խոսքը բացվում է։ Հա, իհարկե, ասեք, խնդրեմ։ Ուրեմն մեր դեպուտատները այրանց ցավը տանեմ սաղի, մեծիկ չեմ ուզում խոսամ, բայց ինչ են անում են պարլամենտում, կոպիտ ասած, ծեծվում են, չէ քանակ, ես ասում եմ, նա ծեծեք, դա չեք ծեծում, գոնե մի գնացեք, արա, ծեծեմ ձևը ասում եմ, ֆիզիկապես ուժեղ տղեկ, վերջը, համ Նիկոլը ծեծում է մեզ, էլ միլիցու կարիք էլ չունի, Նիկոլը էլ միլիցու կարիք էլ չունի, որ միլիցեքով ծեծի, այնա համ ծեծում է, համ ղժում է, համ մերոն թողում պարլամենտից ելնում են, ամենին կազդա բանն եք ասել, դեմս կանեք ասեք, մի գնացեք տնից ստատուս կրեք, դեմները ես ասում եմ, դեմիցս փախնում եք, Տեսի, Լուսնե ջան, ճիշտ է խոսանք, բայց Էդգար Ղազարյանն տղերը, որ Էդգար Ղազարյանի դեմից Նիկոլով սկսած սաղ փախնում են, ռիսկ չեն անում կան մոտը մի հատ բազար, որտեղ կսը մենակով սաղին կզծում է, սաղին հրկում է կամ կղրկի հոգեբուժարը կամ ինֆարկտի կազդի, մենակով, այսինքն այն, որ դուք սաղի դեմից փախնում եք, այդ քպեականների դեմից սաղով եք փախնում եք իմ հարազատներ ջան, ես էլ ձեր հետ եմ փախնում, որ չմտածեք թե մեծիկ, որ դե ցավը տանեմ, թե Հայաստան դաշինքի, թե պատիվ ունեմ սաղ դեպուտատների, չմտածեք թե ձեզ կպնում եմ, երևույթն եմ ասում, որը վրես ազդում է, որ դուք սաղը փախնում եք Նիկոլի դեմից, այդ Նիկոլի իր սաղ թմով փախնում է Էդգար Ղազարյանի դեմից, մի հատ Էդգար Ղազարյանով, ես էլ սա կասեմ, Լուսնե ջան, Շատ լավ։ Ինչ է ուզում ասել, դե իմպիչմենտից խոսեմ, խոսում իմպիչմենտ, Լուսնե ջան, Լավագույն երկրի
Հա, այն անգամ եմ ասել, խիեն իրանք թուղթը իրանք մոտ պահում։ Լուսնե ջան, որ հենց գա պահը, ասենք ժողովրդական ճնշումը լինի, կարա չէ բորբոքվի։ Իհարկե։ ՔՊ-ից փոխվեն գանի 10 քանի հոգի, 20 հոգի, ինչքան ան դե թիվը չեմ մոռանում եմ, հա։ Ոչ եմ, ասենք իրանք սաղքան, իրանք ասեն հարց կա, մենք էլ ենք միանում, բայց ով է ամենաշատը։ Մենք 20 հոգի ենք, 20 ենք Հայաստան դաշտում։ 28։ Մենք 28 ենք, դուք 18 եք, դուք մի 6 եք вообще։ Շատը մենք ենք թեկնածուն տինի մեր մարդը։ Հասկան, իսկ որ հիմա գան տակը ստորագրեն, բանի պատիվ ունեմի Էդգար Ղազյանի Նարեկ Մալյանի այդ բանի նախաձեռնած տակը ստորագրեն, հո չեն կարող ասել հետ բեր։ Հետի կասեն ձեռ ես առնում։ Հետ տակը ստորագրել ես, թեկնածուն ստորագրել ես, որ Դավիթ Համբարձումյանը։ Հիմա նրանք չեն ընդունում Դավիթ Համբարձումյան թեկնածուն։ Սենց խաղերը ուզում են պահեն, որ հենց կապա ասեն ախպեր իմպիչմենտի դեմ կողմ ենք, դեմ չենք, բայց խիպտինի Դավիթ Համբարձումյանը, պիտի մեզնից թեկնածուն։ Հենց զգան հաջողումա դիետ են անելու։ Ես ասեմ տենց չի, կամ հենց դուք նախաձեռնեք, թող պատիվ ունեմը գա տակը ստորագրի։ Զիվոյի նման էլ ինչ կասեք արեք անի պատիվ ունեմը։ Կամ եթե իրանք են նախաձեռնում, դուք եկեք տակը ստորագրեք, եթե կհաջողվի հիմա վարչապետը լինի Դավիթ Համբարձումյանը։ Ես սա եմ ասում։ Ճիշտ չեմ ասում Լուսնե ջան, արդար չի տենց։ Հա ինքը անյանը դուք ասացեք դե ես պետք լինեմ։ Բայց որ անում, հա, դա կողմից եկող մարդիկ չեն ասի, ախպեր մենք ուզում ենք որ դու ունես, խիտ արտավիր իրան։ Կարան չէ ասեն տենց։ Ասկի դա ով նախաձեռնում ով տղան մինչև վեր, նա պետք լինի հաջողության դեպքում նա պետք լինի վարչապետը։ Դուք արեք ձեր ցավը տանեմ։ Դուք արեք, բայց եթե դուք կամ հնարավորություն տվեք, թող պատիվ ունեմ անի։ Առաջից ձեզ են ասել չեք ուզել։ Հիմա այս մարդիկ են անում, բերեք ձեր ստորագրությունը, դրեք տակը, всё։ Այդ կլինի տակը։ Երկրորդ նախագահի դեմ է այս գործընթացը։ Ախր դեմ ո՞րն է, Լուսնե ջան, հա եթե դեմ է այն առումով, որ ինքը պիտի չգա իշխանության, հա դեմ է։ Բայց եթե ձեր նպատակը հայրենիքի փրկությունն է, հայրենիքի փրկության Նիկոլին են հեռացնում։ Եթե Նիկոլին հեռացնելով մարդկան նեղում է ինչ ասեմ, հա ուրեմն իրան էլա, դեմ, բայց դե տենց ոնց կլինի։ Շնորհակալ եմ հետաքրքիր ու կարևոր հարցազրույցի համար։ Զրուցում էինք Ազատ Ամարտիկ, Դավիթ Մկրտչյանի հետ, այսպիսի ներդիտակետը կհանդիպենք։